Կատարյալ մրցակցության շուկայում կազմակերպությունների թիվը բազմաթիվ են։ Ապրանքները չեն տարբերակվում միմյանցից։ Չկա ոչ գնային մրցակցություն եւ ցանկացած ժամանակահատվածում շուկայում ազատ մուտք ու ելք կարող են ունենալ կազմակերպությունները։ Այս դեպքում նաեւ բացակայում է ոչ գնային մրցակցությունը, քանի որ ցանկացած կազմակերպություն շատ փոքր ծավալ է զբաղեցնում շուկայում եւ իմաստ չկա, որպեսզի նրանք գումարներ ծախսեն ոչ գնային մրցակցության վրա, եւ գները գրեթե նման են իրար։